իշխանությունները, ազգային ժողովի մեծամասնությունը շատ զարմացած է, թե ինչու է ընդդիմությունը, այսպես ասած, չակերտներում ասած, տապալել կառավարության ներկայացրած օրենքի նախագիծը, որը հիշեցնեմ վերաբերում է համաճարակի հիմքով արտակարգ դրության ժամանակ հեռախոսային զրույցներով մարդկանց տեղայնացնելու։ Ինչու են ձեր գործընկերները զարմացած, որ դուք չմասնակցեցիք։ Իստում եմ գործընկերները մոռացել են, որ ազգային ժողովի ընդդիմությունը պետք է նրա համար, որ ընդդիմանա։ Եվ ես չեմ հասկանում նրանց զարմանքը իրականում, ես չեմ հասկանում նրանք ինչ էին սպասում մեզանից, որովհետև արդեն քանի օր է մենք խոսում ենք, որ անթույլատրելի եւ անընդունելի այս մտածումը։ Հեռախոսազանգերի հավաքելը, պահելը, պահպանելը որևէ կերպ չի նպաստելու գտնելու մարդու ֆիզիկական շփման, այսպես ցանկը, ցանցը, թե ում հետ է մարդ հասցրել շփվել վարակակիր եղած ժամանակահատվածում, դրա համար այլ ավելի լավ մոդելներ կան, եւ նույնիսկ այն երկրների փորձը, որ իրենք ներկայացրել էին, շատ ավելի լավն էին, եւ եթե իրենք ուսումնասիրած լինեին այն երկրների փորձը, որոնք փորձում էին ներկայացնել, միգուցե ավելի լավ որոշումների հանգեին։ Օրինակ Սինգապուրի փորձը, որի մասին այդքան խոսվեց, խոսքը գնում է ինչ որ մի application-ի մասին, որը հեռախոսի մեջ դրվում է եւ որը Bluetooth-ի միջոցով ուղղակի ֆիքսում է, թե այդ նույն application-ից քանի հոգի կա 2 մետր շարժվող հեռավորության վրա։ Եվ եթե հանկարծ այդ բոլոր եւ այդ ամբողջ տվյալները պահվում են հեռախոսի մեջ քաղաքացու, ու եթե հանկարծ այդ ֆիքսված մարդկանցից որևէ մեկը վարակակիր է դառնում, միանգամից բոլոր տեղեկացվում են, որ դուք շփվել եք վարակակիրի հետ, գնացեք եւ ստուգվեք։ Որևէ կերպ չի ֆիքսում մարդ քաղաքացու նույնիսկ որտեղ լինելը, տեղաշարժման հետագիծը, առավել ևս էլ զանգերը եւ մնացած ամեն ինչը։ Կարելի է նման ընդունելի մոտեցումներ անել, բայց չեղավ։ Ընդ որում այս նախագիծը ընդհանրապես չէր կարող աշխատել, որովհետև զանգերով բնականաբար անհնար է պարզել, թե ում հետ է քաղաքացին շփվել ֆիզիկապես։ Իսկ տեղերոշման հետ կապված լուրջ մեծ տվյալների հետ աշխատող մասնագետներ են պետք, big data անալիզի մասնագետներ են պետք, եւ այն կառույցը, որը պետք է զբաղվեր այս ամեն ինչով, ես վստահ չեմ, որ ունի համապատասխան մասնագետները, ես վստահ չեմ, որ ունի համապատասխան անվտանգության միջոցառումները ձեռնարկած տեղեկատվության անվտանգությունը ապահովելու համար, եւ ընդհանրապես այս մոտեցումը ընդհանրապես կանխարգելման հետ կապ չունեցող ինչ որ քայլ էր։ Տեսակետ կար, մտավախություն կար, որ ցե կվերածվի իշխանությունները կօգտագործեն առիթը, այսպես ասած, ստացված առիթը, եւ կվերածվի գաղտնալսման հանգամանք, ինչքան էլ որ իշխանության ձեր գործընկերներն ասում էին, թե հովանդակությանը որևէ կերպ չեն ընդդառնալու։ Մենք նման մտքեր չենք հնչեցրել ազգային ժողովի անվանում, բայց այսօր իմ քայլական падգամավորներից հնչեցրեցին այդ միտքը եւ ասացին, որ եթե նրանք ուզենային դա վաղուց են անել, փաստորեն մենք պիտի բոլորս քաղաքացիները, լրագրողները, քաղաքական գործիչները շնորհակալ լինենք, որ մեծահոգաբար նրանք ավելի շուտ չեն սկսել մեզ տոտալ վերահսկելու ինչ որ process-ներ։ Ես զարմանում եմ ուղղակի նման մտքի թռիչքների վրա եւ կոչեմ անում մեր գործընկերներին ուղղակի հիշել իրենք ինչ խոստումներով են եկել ազգային ժողով եւ ինչ անելու համար։ Պարոն Գորգիսյան, Facebook-յան ձեր էջում գրառում եք կատարել մեջբերեմ փաստորեն, ելի ինդիմությունն է մեղավոր, որ կառավարությունը մտածում է, թե կորոնան այդքան էլ վտանգավոր վիրուս չէ, թե կորոնան էտում շունն է ու կարելի է օղիով եւ պինցետով բուժել։ Եվ իհարկե շարունակում եք ձեր այս միտքը, ուզում եմ հասկանալ ինչու է հա այսպես։ Այսօր մեզ մեղադրեցին, որ մենք չենք ուզում պայքարել կորոնավիրուսի դեմ, մեղադրեցին, որ եթե մահեր լինեն, ուրեմն դուք եք մեղավոր, եթե դեմ կգրկեք կամ չկգրկեք կամ տապալվի ես նախագիծը։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, հա, որ երբ մենք ասում ենք հարգելի կառավարություն, փակեք Իրանի հետ սահման, այնտեղ վիրուս է տարածվել, կառավարության ներկայացուցիչները ասում էին, որ դա այդքան էլ վտանգավոր վիրուս չէ, հետո երբ ասում ենք խուսափեք կուտակումներից, նրանք հանրահավաքներ էին անում եւ հայտարարում, որ կորոնանում շունն է, պինցետով հատ-հատ բռնելու ենք, երբ կոչ էինք անում, որ պետք է չեղարկել ընտրությունները եւ այդ զանգվածային միջոցառումները դադարեցնել, պետք է չեղարկել ընտրությունները Արցախում, մեզ քիչ քննադատում էին, որ դուք այ ուզում եք անպայման այոն տապալվի։ Այդ ամենի արդյունքում մենք ունեցանք այն, ինչ ունեցանք։ Կոչ էին կարել Իտալիայից եկող չվերթների քաղաքացիներին մեկուսացնել եւ միայն Հայաստանի քաղաքացիներին թույլ տալ վերադառնալ հայրենիք ու բնականաբար մեկուսացնել, որպեսզի մենք ունենանք վերահսկելի իրավիճակ։ Այդ ամենը անտեսվեց։ Հիմա վիրուսը շատ արագ տարածվում է, արդեն 500-ից ավել մենք ունենք վարակված քաղաքացիներ։ Ես հուսով եմ նաեւ քաղաքացիները հիմա գիտակից բարձր գիտակցություն քաղաքացիական կցուցաբերեն եւ կմնան տներում, կսահմանապակեն իրենց շփումները,
Բայց այստեղ էլ հարց կա, երբ կառավարության ներկայացուցիչները այսքան անլուրջ էին վերաբերվում հիվանդության տարածման եւ հիվանդության առհասարակ, քաղաքացիներն էլ մինչեւ օրս անլուրջ են շարունակում վերաբերվել այս ամեն ինչին, որովհետեւ երբեմն ասելով գնալով այդ տարբեր տեսությունների դաշտ, որ սա սարկած ինչ որ բան է, բայց հիշեցնեմ մեր քաղաքացիներին, որ բոլոր այդ տեսություններում կա մի նպատակ, այն դրվում է բնակչության թիվը կրճատել, այսինքն եթե դա նույնիսկ ինչ որ տեսության հիման վրա ստեղծված վիրուս է, ապա դրա նպատակը բնակչության թիվը կրճատելն է, հետևաբար հարկելի քաղաքացիներ, մնացեք տանը, մի շփվեք այլ անձանց հետ, մի վարակվեք եւ մի վարակեք մյուսներին, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել այս ճգնաժամը։ Պարոն Գորգիսյան, ստացվում է փաստորեն, եթե ճիշտ եմ հասկացել, որ եթե ընդդիմությունը մասնակցեր քվեարկությանը, ապա նախագիծը Այո, այո, քվեարկում չէ, մենք արեցինք այնպես, որ քվեարկում չեղավ, այսինքն քվեարկությանը պետք է մասնակցել առնվազն 67 պատգամավոր, ու քանի որ այդքան չկար Միքայելի խմբակցությունում, այսինքն բացակայում էին անհասկանալի պատճառներով, ստայտում չանցավ։ Եվ ենթադրաբար այդ ամենը կանխատեսելով իմ այդ ձեր գործընկերներից մեկը հիշեցրեց այցի և Գերանի առակը, երբ այցերը հա հաջողություն են ունենում, իրարտեղ չեն տալիս եւ երկուսն էլ տապալվում են, բայց որպես քաղաքագետ, եթե գնահատելու լինեք իրավիճակը, ինչպես է ստացվում, երբ մեծամասնությունն ունեցող 88% ֆրակցիայից բավարար քան ձայներ չկան եւ օրինագիծը չի անցնում, հիմա հաջողությունը ո՞ր կողմից է։ Հենց դրան է ես ուզում տանել, ճիշտն ասած, արդեն որ երրորդ անգամ իշխանությունը նեղանում է ընդդիմությունից, որ այ ընդդիմությունը չսատարեց մեր նախագծին, երբ ընդդիմությունը օրեր շարունակ քննադատել է այդ նախագիծը եւ ասել է դրա անընդունելի լինելը։ Կներեք, միգուցե հենց այդ աճպարարություն էր կամ այդ համապատասխան առակի վարվելակերպ իրենց կողմից, որ այս իրավիճակում, երբ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ լուծելու, մենք ժամանակ ենք ծախսում այսպիսի անլուրջ եւ անօգտակար անօգուտ 0-ին մոտ օգգյով նախագծերի վրա։ Այս ընթացքում կարելի է շատ ավելի լուրջ բաներ քննարկել։ Քննարկել, ինչպես ենք մենք աջակցելու, օրինակ այն որավարձով աշխատող մարդկանց, որոնք բոլոր աջակցությունների ծրագրից դուրս են մնացել։ Քննարկելու բոլոր են օժանդակելու բոլոր են քաղաքացին, ովքեր գրանցված աշխատող չէին։ Չկա այդ ամեն ինչը։ Եվ առաջարկած բոլոր մոտավորապես բոլոր նախագծերն էլ աջակցության քաղաքացիների, այնքան եթեներ են պարունակում, որ մոտավորապես մի 1000 մարդու մասին է խոսքը գնալու։ Իսկ մնացած բոլոր քաղաքացիները, ովքեր մնացել են անգործ եւ առանց գումար, մնում են ուղակի, չգիտեմ, անտեր վիճակում կներեք բարի համար, բայց քաղաքացիները ամեն օր մեզ նամակներ են գրում, հազարից ավել նամակներ ունենք, զանգեր եմ ստանում ես ամեն օր այն քաղաքացիների մոտ կողմից, ովքեր նույն բանն են ասում. Ես աշխատում եի օրավարձով, հիմա չեմ աշխատում, տաքսիստ, վարսավիր, մատուցող, խոհարար, ավտովարձույթի աշխատողներ, գրեթե բոլոր ոլորտի, շինարարության ոլորտի աշխատողներ, եւ ես բոլորը ասում են, որ նույն բանը, մենք այլևս չունենք եկամտի աղբյուր ու չգիտենք ինչպես այլևս գոյատևել, եւ կառավարության աջակցության որևէ ծրագրերում այդ մարդիկ չկա։ Այս սա է հիմնական խնդիրը, որ այսօր մենք պետք է լուծենք։ Իսկ բերել նախագծեր, հետո էլ ասել, որ դրանք ազգափրկման ծրագրեր էին, իսկ ընդդիմությունը, տական ընդդիմությունը դեմ եղավ սրա, գիտեք, ուղղակի շատ վատ ու կեղտոտ մանիպուլյացիա է։ Պարոն Գորգիսյան, ասում են քաղաքացիները դժվարանում են անդրադառնալ վերաբերել եւ կորտոնի կորտանանալ, և հիշեցնեմ, որ ձեր խմբակցությունը մի քիչ որոշ ժամանակ առաջ ասում էր, որ իշխանությունների կողմից պաշտոն լուրջ վերաբերվում։ Այո, այո, հիմա կա այդ լուրջ վերաբերվում։ Ես հուսով եմ արդեն կա, այսինքն տեսնելով այդ մտահոգությունները, որ նրանք արտահայտում են գոնե այսօր արդեն ազգային ժողովից, ժողովի ամբիոնից, ես հուսով եմ, որ այդ լրջությունը արդեն կա։ Ցավում եմ, որ այն մի քիչ ուշացած է, բայց հուսով եմ, մենք դեռ կկարողանանք պատշաճ մակարդակով կազմակերպել։ Համենայն դեպս մենք շատ ավելի շուտ ենք սկսել միջոցառումներ ձեռնարկել, քան եվրոպական որոշ երկրներ, եւ հուսամ մենք եվրոպական որոշ երկրների ճակատագրին չենք առաջանում։ 530 եւ ավելի դեպք։ Այո, արդեն։ Ձեզ սա վերահսկելի է, թե արդեն։ Կարծում եմ դեռ վերահսկելի է, այստեղ կրկնեմ, հա, շատ կարևոր նաեւ քաղաքացիների պատասխանատու մտածումը, որովհետեւ վարակը տարածվում է շփումների միջոցով։ Եթե քաղաքացիները սկոն լինեն, լուրջ վերաբերվեն ավելի, չեն նպաստի համենայն դեպս վիրուսի տարածմանը։ Հնարավորինս պետք է ինքնամեկուսանալ, հնարավորինս պետք է սահմանափակել շփումները այլ անձանց հետ։